Շնորհակալ եմ։ Երբ տեղի ունեցան 18 թվականի հայտնի իրադարձությունները, վստահ եմ գիտակցում եք, որ շատ ու շատ փոփոխությունների հետ մեկտեղ մարդկանց մոտ, հասարակության մոտ, ժողովրդի բացարձակ մեծամասնության մոտ առաջացել էր նաև ընդհանուր առմամբ կարգերի, բարքերի, կացութաձևի վերաբերմունքի, նույնիսկ էմոցիոնալ մակարդակի վրա ենթագիտակցական առումով, նույնիսկ փոխհարաբերությունների բացարձակապես այլևս այլ իրականության, իրավիճակի, այլ ձևաչափի, այլ ուրիշ, նոր և բնականաբար բարելավ իմաստով հաստատման առնչությամբ, այդպիսի հույսեր կային, բայց ժամանակի ընթացքում պարզվեց, որ փոխվում է ընդամենը տրված խոստումների ծավալը ու տրված խոստումների չիրականացման ձևը, երբ ժամանակին և այս դահլիճում հարգարժան մեր նախկին գործներ կա, նաև գործընկերները կամ քաղաքական դաշտի այլ ներկայացիչներ, ձեր խոնարհ-ծառան, բազմաթիվ այլ ոլորտների հայտնի կամ անհայտ դեպքեր առնչություն էին ունենում լրատվության ներկայացիչների հետ, շատ ժամանակ այդ առնչության արդյունքում առաջանում էին թյուր իմացություններ, թյուր ըմբռնումներ, վեճեր, հակասություններ, օրինական, օրենսդրական դաշտերում և ոչ, մինչ անձնյա հարաբերություններով կարգավորվող և այլն, բայց որպիսի որևէ մի պաշտոնյա առավել ևս երկրում մի ամբողջ ոլորտ ղեկավարելու, համակարգելու, դրա համար պատասխանատվություն կրելու, երկիրը զարգացման ու առաջընթացի ճանապարհով տանելու համար պատասխանատու պաշտոնյա այն է նախարար, ծեցի լրագրողին ու դրանից հետո սեփական իսկ թիմից որևէ մի դատապարտող դիրքորոշման չարժանանա, սա համաձայնեք բացարձակապես յուրահատուկ իրավիճակ է։ Ինչու եմ ես սրա վրա հիմա կենտրոնանում, մենք շատ ենք ունեցել առիթներ չկատարված խոստումների և չարդարացրած հույսերի, որովհետև նախընտրական շրջան է, ու լրագրողները պիտի զգուշ լինեն իմանալով, որ ունենք իշխանություն, որը նրանց անընդհատ փորձելու է ծեծել։ Շնորհակալ եմ ուշադրության համար։